չհամաց անսը նարկոցիկի հետ կապված, երկեր են հորինում, երկերի տակ պարում, շնչեմ, արտաշնչել, մի օր չելավ մեկ ասի, ես ինչ եք անում, ժողովուրդ, հելա մի օր ընդամենը մի ժամով կոֆե փիառեցի, որի անունը Կրիստալ էր, լուն սարկեցիք դավը։ Վարդան Ղուկասյանի հետ կապված վիդեոն ամբողջ համացանցը տրաքացնում է TikTok, Instagram եւ Facebook։ Շնորհավորում եմ բոլորիդ։ Ինչու բոլորին, որովհետեւ դուք եք օգտվում մեր լայքերից, մեր դիտումներից, մեր կոմենտներից, մեր տեսքից, որովհետեւ կդրում, սարքում, տեղադրում, մի քանի օր ուրախության մեջ ցվիտիտ եք դնելու։ Ասեմ, իմացեք, գիտեմ։ Ցավում եմ ասում, մի քանի անհաջող բլոգերներ կհելեն հեսա, որ կյանքում լայքեր, դիտումներ չեն կարեցել իրանցով մի հատ հավաքեն թութութու լավա եւ Ղուկասյանի անունը տալով, իրանք զգալեն, որ այս ինչ չենք անում։ Չէ, դա ես եմ անում, պարոն Ղուկասյանը եւ Կրիստալ Կոֆեն։ Այո։ Անդառնում եմ, պարոն Ղուկասյան, ես իմ կյանքում շատ-շատ լավ բաներ եմ անում ու չեմ ուզում անդառնալ այդ լավերին։ Այսքան լավ բան անելուց մի օր չելա մեկը մի հատ շնորհակալական ինչ-որ մի ջիգարով խոսքոսի։ Մի օր հելա կոֆե փիառեցի, որի անունը Կրիստալ էր, որ շատ-շատ բիզնեսներ կան այսօր Կրիստալ անունով, թե լվացման կետեր, թե քիմակրման կետեր, թե խմելու ջուր, որին էլ ես անդառնալ 100% այս խոսակցությունն է լինելու։ Նպատակը այն է, որ սուրճը գովազդվեր եւ փիառվեր, եւ համոզվեցինք եւս մեկ անգամ, որ Հայաստանի top 1 գովազդանողը թութութու լավանա։ Ես մեղչուն եմ, որ կոֆեի անունը Կրիստալա, բոլորդ եք գնում եք դրան։ Կրիստալ կա ջուր, ավտոմակրման կենտրոններ, սրահներ, քիմակրման եւ տարբեր։ Եթե հիմա գա ավտոմակրման կենտրոնն է Կրիստալ անունով, ասի գովազդի, ելի անելու եմ։ Ես մեղչուն եմ, բայց ես թմրադեղեր չեմ գովազդում։ Ես անում եմ ավտոսրահ կետեր, լվացման կետեր, կոֆե, բախտագուշակություն, մարդկանց շեղումներ, պորնոկություն, թմրադեղերի մասին երկեր, երբ որ ռադիոներով, հեռուստացույցներով նայում եք, դա նորմալ է ընդունում, բայց երբ որ ընդամենը մի անգամ հումոր արեցի սուրճի հետ կապված, այդ ոնց կլինի։ Ես գիտեմ, որ իմ քարը ծանր է, այդ գիտեք ինչից է, երբ որ ամենակարող տիրոջ անունը բարձրացնողը եւ Հիսուսի փառքը տարածողը ցավոք սրտի, այո, այս անգամ ես պարտվեցի, որովհետև սաղի լեզուները երկարելու է այդ վիդեոից հետո, բայց զուտ ես հումոր եմ նայում, չեմ փորձել, որ ինչ-որ մեկին դիտավորյալ տանեմ դեպի վատ ճանապարհ։ Ուղղակի իրավունք ունեք խոսալու, որովհետև լեզու դրեցի բերաններդ, բայց ոչինչ, Աստված է դատողը, թող դատավորը լինի Տերը, իմ ներսը մաքուր է, որովհետև գիտեք, ես ոչ դիտավորյալ ուզեցել եմ մեկին հագցնեմ դեղի, ուղղակի ուզեցել եմ ամենալավ կոֆեն մատուցեմ, որ խմեք, տեսնեք, կա լավ կոֆե, որի անունը Կրիստալ է, բայց դա դեղ չի, խմեք Կրիստալ եւ թարմացեք, դեղերից էլ հեռու մնացեք, այսքանը։